Ինչպես եք պատկերացնում այն Հայաստանը, որը կլինի Նիկոլ Փաշինյանի հետո։ Շտված վախերում եմ մտածում այդ հարցի սուրճ։ Ինձ թվում է լավ չի լինելու։ Այսինքն վախենում եք այն Հայաստանից, որը դեռ իրենց ձեռքում է եւ այո։ Կտանկների է ենթարկվում։ Այո։ Հավատում եք փոփոխություններին։ Իհարկե։ Եթե իրականացնի իր բոլոր ծրագրերը Փաշինյանը, ինչպիսի Հայաստան կունենանք։ Թուրքական Հայաստան։ Ինչ եք մտածում, երկիրը ուր է գնում, եթե Փաշինյանը իրականացնի իր ծրագրերը, ինչ վիճակում կլինի Հայաստանը։ Ծովանում է, որ կամասկա մարդ ցամաքում է, լսել եք այն սովերի մասին։ Արալսկա է մորը, այն մեկը, այն մյուսը, այդ այն ցամաքում Հայաստանը այդ կարամասը։ Փոքրանում ենք, այո։ Նիկոլ Փաշինյանը, եթե իր բոլոր ծրագրերը իրականացնի, ինչպիսի Հայաստան եք պատկերացնում։ Հայաստան չենք ունենա։ Չենք ունենա։ Դուք կարող եք։ Հավը երազում կորեք է տեսնում, բայց դա հնարավոր չի։ Իրա երազանքները չեն իրականանա, եթե պետք չի։ Եթե պետք չի շեշտել։ Լավ։ Մի բան սկից բոր ունի, ավարտել ունի։ Վաղտ է, շուտ է ավարտը գալու է։ Բայց Փաշինյանի մասին ի՞նչ համար եք խոսում։ Դա ի՞նչ է, ով այդ ողորմելին, որ ասենք դրա մասին խոսում եք դուք։ Կը երկինքը գործանեց, ինչի մասին է խոսքը։ Ժորնալիստն եկավ, բան դարավ։ Ինչ ասեմ։ Արժե վստահել։ Իհարկե ոչ։ Ու դրան, իհարկե ոչ։ Եթե Փաշինյանը իր բոլոր ծրագրերը իրականացնի, կարողանա իրականացնել։ Փաշինյանը մեր ազգի թյուրիմացություններ։ Ես ինչպեսի Հայաստան եք պատկերացնում նրա այլևս ոչ մի կերպ, ոչ մի տեսակ։